վարչապետ Ավուշի մարզային քաղաքացիական պետ արամարություն։ Պարոն վարչապետ, ներքին գործերի նախարարության քաղաքացիական Ավուշի մարզային քաղաքացիական պետ գնդապետ Փիրոն։ Պարոն վարչապետ, սահմանապահ զորքերի կողմից պահպանվող պետական սահմանի տեղամասում ընթացիկ օրվա ընթացքում սահմանի խախտում չի արձանագրվել։ Արտարոց դեպքերը պատահել տեղի չի ունեցել։ Սահմանապահ զորքերի իրամանատար գնդապետ Հունանյան։ Ես էլ քեզի շատ եմ։ Սիրելի գործընկերներ, սիրելի աշակերտներ, սիրելի ուսուցիչներ, Կիրանցի սիրելի բնակիչներ, շնորհավորում եմ բոլորիս այս կարևոր օրվա առիթով եւ ուզում եմ միանգամից անդրադարձ կատարել այդ հարցին, որ թերևս նաեւ սոցիալական ցանցերում եւ մամուլում այս օրերին հիմա շատ քննարկվում է, թե ինչքանով է անվտանգ դասի գալ Կիրանց բնակավայրի դպրոցում։ Ես ունեմ պատասխանատու կերպով ասել, որ Հայաստանի անկախության պատմության մեջ երբեք Կիրանցում դպրոց գնալը ավելի անվտանգ չի եղել, քան այսօր, եւ երբեք Կիրանցում ապրելը ավելի անվտանգ չի եղել, քան այսօր, եւ սա շատ կարեւոր արձանագրում է, բայց այս արձանագրմանը ես ուզում եմ ավելացնել նաեւ հետեւյալը, որը թերևս կարող է մի փոքր անսովոր հնչել այս տարիճում եւ մեր լսարանների համար, որովհետեւ երբ որ ասում ենք, որ Կիրանցում դպրոց գնալը անվտանգ է, դա ինքնին պիտի նշանակի, որ ադրբեջանական Խերումլի գյուղում դպրոց գնալը նույնքան եւ նույնպես անվտանգ է։ Մենք այս հարցերում փոխկապակցվածությունները պետք է շատ խոր ընկալենք։ Եվ ելի ասում եմ, որ այն ինչ տեղի է ունեցել Կիրանցում, սահմանազատման գործընթացը, դա մի ահռելի հաջողություն է մեր պետության համար։ Եթե եւ ընդ որում այս եզրակայությանը գալուն ինձ օգնեց հենց մեր ժողովուրդը։ Ես ինքնուրույն նման եզրակայության գալու նույնիսկ գուցե թե համարձակություն չունենայի։ Եվ երբ որ ես Կիրանցի այդ բուրըն իրադարձությունների շրջանում այցելեցի Սյունիքի մարզ, եւ խոսքի մեջ
Մարդիկ հարցնում էին, ինչ կա, չկա գիրանցում ոսկեպարում, եւ երբ որ ես ցույց տվեցի նրանց, եւ դա տեսախցիկների առաջա եղել ընդ որում, ցույց տվեցի գիրանցում տեղի ունեցող սահմանի կահավորման աշխատանքները, առաջին ռեակցիան մարդիկ հետեւյալն է, բա մեր մոտ երբ է այս ամեն ինչը տեղի ունենալու։ Եվ սա շատ կարևոր արձանագրում է։ Կան մարդիկ, ովքեր գիրանցի պատը նկարում սոցիալական ցանցեր են գցում հետևյալ վերնագրերով, որ սա երրորդ հանրապետության ամենամեծ խայտառակությունն է։ Ես ուզում եմ վստահաբար ասել, որ սա երրորդ հանրապետության ամենամեծ հաջողությունն է։ Ինչու՞։ Որովհետև երբ որ դու չգիտես որտեղ է ավարտվում քո սկսվում եւ ավարտվում քո պետությունը, հարց է՝ դու պետություն ունես թե չունես։ Եթե դու չգիտես որտեղ է սկսում եւ ավարտվում քո տունը, հարց է՝ դու տուն ունես թե չունես։ Մենք Հայաստանի անկախ, ինքնիշխան, սուվերեն, ուժեղ, խաղաղ պետության առաջին լրջագույն անկյունաքարը դրել ենք Կիրանցում։ Եվ այդ առումով այն ինչ որ տեղի ա ունեցել Կիրանցում, դժվար է եղել։ Մենք Կիրանցում հանդիպումներ ենք ունեցել, եղել են անգամ որ չենք ունեցել հանդիպումներ, բայց ելի եմ ասում, Կիրանցում այսպիսի դահլիճ չի եղել, որ Հայաստանի բարձրագույն ղեկավարությունը կամ ինչի միայն բարձրագույն ղեկավարությունը, Կիրանցի ժողովուրդը հավաքվեն, իրենց հետաքրքրող հարցերը քննարկեն եւ լուծեն։ Եվ Կիրանցի դպրոցը իրականում երկար պատմություն ունի, որովհետեւ 2018 թվականին էլ մրցույթ կար, հաղթող կար, դատեր կային, դատական process-ներ, ձգձգումներ, հետո եղավ սահմանազատաբան հետ կապված պատմությունը, չհասկացվածություններ։ Ինձ պատմած մի պատմություն ինձ ուղղակի ցնցել է, եւ ես ուզում եմ, որ այդ պատմությունը նաեւ իմանան մյուս մեր գործընկերները եւ Հայաստանի այն քաղաքացիները, ովքեր չգիտեն։ Սկզբնական շրջանում կար այդպիսի ընդգծում, եւ իմիջիայլոց կրթության գիտության մշակույթի սպորտի նախարարությունն էլ այդ մտահոգությունը արտահայտել, բայց այսքան մոտիկ ո՞նց արնելու, երեխեքը ո՞նց են դասի գնալու եւ այլն։ Ես այս ժամանակ ասի, լավ ժողովուրդ ջան, դրան էլ լուծում կա, եթե հանկարծ չուզենաք, որ երեխաները այստեղ դպրոց գնան, մենք շենքը կհատկացնենք սահմանապահ զորքերին, որպես ուղեկալ իրենք օգտագործեն, որից հետո լուր ձևակերպվեց Կիրանցում, թե այն գլխից է այս դպրոցը կառավարությունը կառուցել է, ոչ թե դպրոցի անվան տակ կառուցել են սահմանապահ զորքերի համար։ Եվ մի դրվակ կար, որը մեզ օգնեց հակառակն ապացուցել, որովհետև Կիրանցի դպրոցի գույքը վաղուց Կիրանցում պահեստավորած էր, եւ մարզպետը ինձ պատմելա, որ այդ խոսակցությունների պիկին այն մարդկանց, ովքեր համոզմունք էին հայտնում, որ կառավարությունը դրվագն ինչով է կարևորել, թե ինչ կանովա կառավարությունը հետին մտքերով անում էս ամեն ինչը, եւ տարել եւ ցույց է տվել այդ գույքը, որը ընդհանրապես այդ թեման փակելա։ Բայց ես ուզում եմ մենք հաղթահարված համարենք այդ փուլը, եւ ուզում եմ ասել, որ այս ինչ որ էստեղ տեսնում եք, ես ուզում եմ հավատալ, որ եւ ոչ միայն հավատալ, որ կարծել, որ սա կարևոր, բայց այն ամենալավ կետը չի, որում մենք հասել ենք։ Էլի ուզում եմ ասել, Կիրանցում նորանկախ անկախ Հայաստանի Հանրապետությունում երբեք ավելի անվտանգ չի եղել դպրոցը եւ երբեք ավելի անվտանգ չի եղել ապրելը։ Բայց էլի եմ ասում, մենք չպետք է անխավարկած լինի, թե Կիրանցը պետք է անվտանգ լինի, Խերեմլին պետք է լինի սպառնալիքի տակ։ Ինչքան ընդդեմ անվտանգ, նույնքան էստեղ անվտանգ, ինչքան էստեղ անվտանգ, նույնքան այնտեղ անվտանգ։ Եվ ես ուզում եմ հույս հայտնել, հավատալ, եւ մենք պետք է աշխատենք այդ ուղղությամբ, որ process-ների բնականոն զարգացման ընթացքում նաեւ սահմանազատված մեր բնակավայրերի հատվածում մենք հնարավորություն կունենանք նաև սահմանային առևտրի հարթակներ ձևավորել, եւ որպեսզի եւ դա միանշանակ եւ սահմանային կողմում եւ սահմանային կողմում բարեկեցության նոր մակարդակ կբերի, եւ ես ուզում եմ ընդգծել, որ դա որևէ ձևով չի նսեմացնում մեր նահատակների հիշատակը։ Որտեւ գիտեք ինչ, ժողովուրդ, եկեք նահատակները այսօրվա համար են նահատակվել, որ այս երեխեքը այսպիսի շենքերում կան դասանեն։ Այս երեխեքը այսպիսի դպրոցներում դասանեն։ Այս երեխեքը անվտանգության այսպիսի պայմաններում կան դասանեն։ Այս դպրոցը ամենակարևոր հուշարձանն է մեր բոլոր նահատակներին, մեր գիրանցի, մեր բոլորային եղբայրներին
ովքեր ընկել են։ Իմիջայլոց ասեմ, այնտեղ շրջադարձի վրա մի կետ կա, դպրոցը sense շրջվում ես ու դպրոցը դիմաց տա դուրս գալիս, շատ կարճ մի հատված, եւ այդ սա ուզում եմ հավատալ, որ Կիրանցի վերածննդի ամենակարևոր սիմվոլն է, բայց նաեւ այս դպրոցը ամենախոսուն եւ ամենակարևոր հուշարձանն է մեր բոլոր ընկած եղբայրներին։ Այս դպրոցը ամենաուժեղ կանչն է Կիրանցից դուրս եկած եւ բնակության այլ վայր ընտրած Հայաստանի Հանրապետությունից դուրս, մեր Կիրանցի մեր բոլոր սիրելի հայրենակիցներին կանչը, որ նրանք ի վերջո կարող են վերադառնալ եւ ապրել այս Հայաստանի ամենաճգնաժամկետ հատվածներից մեկում, որտեղ մենք էլի ծրագրեր ունենք, այդ ծրագրերը շարունակվելու են, ես չեմ ուզում շատ երկարացնել այդ հատվածը, որտեղ դա աշխատանքային հարց է, կխոսենք։ Եվ վերջում ուզում եմ ասել փառք նահատակներին եւ կեցե Հայաստանի Հանրապետությունը, կեցե Կիրանցը եւ կեցել են երեխաները, ովքեր այսօր մուտք գործեցին Կիրանցի նորակառույց միջնակարգ դպրոց։ Շնորհակալ եմ բոլորին։ Հիմա մեր խնդիրը իսկապես ինձ է, որ այս շենքը ապրի, բացի դասախոսից դուրս, երեխեք ֆոտո մեծերը կամ սպառ են լավ ծեր փորշը։ Հետո մենք հաճարպտի երեխեք հետ մի անգամ ունենք, որ այս ֆուտբոլի դաշտի պատմություն չգիտեն։ Հիմա արդեն նախագիծը այդ դաշտի շատ լավ դաշտ է, դաշտը կառուցենք ֆուտբոլի համար երեխեք։ Երբ որ չի հերիքի, պաշտոնապես խոստանում եմ, Աստված տա հնարավորինս արագ չհերիքի, ոչ դահլի չհերիքի, ոչ դաշտը հերիքի, կսարքենք ինտեղել, ստեղել, երկրորդն էլ կսարքենք, պետք կլինի երրորդն էլ սարքենք։ Գույքը շատ ամերիկական ուշ ենք անում։ Սա դարակները նստեն է։ Այո, նստեն է։ Պան վարչապետ, պիտի օգտագործեն, մենք էլ ուսուցիչներին հատուկ վերապատրաստում ենք։ Համ մյուս տեղերն է, բայց հասցնենք էլի, որ դերը տեղերում։ Ունային մեկ մեր ժամանակներում արդեն sense բան չկա։ Չգիտեմ։ Մենք
Ինչու եք այսի լրատվորներ, որով շատ կապվեր, շատ կապվեր, շատ կապվեր, շատ կապվեր, ժողորդ, ընկալումը լավա, չէ միրոր, երազանց, մտավախություններ, մտավողություններ, ոչ մեկրում չէ էր, էլ ինչ որ ամենի տասեցի, ամենի ճշմարտություն, ամեն որ հանգիստ է։ Ջրի հարցը լավա, որ գոնե սենց հասցրել է, ոտև սա ամս իրատեսական նարավորություն ապարիս, որ դեղ սանաչ։ Մեկ էլ ինձ բանի ժամքը ըստագորդեն հետաքրքիր անչխանաժին անը, հստեղ են կոտա հասկանան, որոշ իզան հավորդ Ես փողոցն եմ բացել։ Այլ են մեկնել։ Ես 7-ով մեկ կա։ Ես գիտի, որ ես նախորդ անգամ եկել եի արած, էլ չէ։ Հա։ Չի համալի այդպես հասնի։ Ոնց համալի աճարկուտը։ Ես ամբողջ գյուղի, ես ինձ մեջով միջով գյուղի վերջը։ Իսկ աճարկուտը տանով ճանապարհ։ Հա, սա աճարկուտ։ Դրանից հետո գրունտային է սարքը։ Բայց նա է թա էլի որ դպրոցի համար ասում ենք, բա այդ եթե ուրիշ ճանապարհ կա։ Ոսկի մեծ մասը այս ճանապարհով կդառնաչափեք։ 700 մետր ասֆալտ է, երևի 700-ն միջև այն մի դպրոցի տակը շատ երկեւի են գրանցում սարքը։ Ես չգիտեի որ ներսում ճանապարհ կա ճարկուտի մեջ։ Մի գրոպե ու կես ոչ բանա։ Բայց ի՞նչ, մի գրոպե ու կես։ Շատ լավ։ Դե։ Շնորհակալություն։